Մենք շարունակում ենք սիրելի հեռուստադիտողներ եւ քանի որ ռեժիսորը անդադ մեզ հուշում է թե լուր, բայց հիմա մենք տաղավարում այնքան դրական մարդկանցով ենք շրջապատված եւ նաեւ մեծաթիվ, որ լռելը բարձրապես հնարավոր չէ։ Այդ դու ներկայացրու խնդրում ես։ Ես ներկայացնեմ մեկը մեկից սիրուն, մեկը մեկից տաղանդավոր մարդկանց, ովքեր մեր լավ գործընկերներն են, ընկերներն են ու եկել են միասին առավոտը դիմավորենք ու մինչև կեսօր շարունակենք։ Եվ այսպես մեր բարի ողջունները Թելման Առաքելյանին։ Բարև ձեզ։ Բարի լույս։ Ես ում եմ ողջունենք Նվարդ Դուդուկչյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Սիրեք եւ հարգեք, սիրուն մարդիկ եւ ամուսիններ։ Սիրանուշ Երիկյանին, բարի լույս։ Բարի լույս։ Եվ տաղանդավոր մարդ, լավ ընկեր, ամենասիրուններից Անդրանիկ Հարությունյան։ Ամաչացնում ես, Հայկ ջան, իրականում դուք բոլորդ եք սիրուն, ես չգիտեմ ինչու եմ այստեղ նստած, բայց պատասխանատու եմ։ Որ մյուսները սիրուն են։ Այո, ձեր փայլը ընկնում է ինձ վրա եւ ես մի փոքր գեղեցկանում եմ ձեր շնորհիվ, շնորհակալություն, որ հյուրընկալել եք մեզ։ Մենք ենք շնորհակալ, բարի գալուստ։ Բարի գալուստ, այո։ Ասենք ի վերջո ինչու եք հավաքվել։ Բարով տեսանքի տեսնում ինչ որ։ Ահա, չենք չխկացնում, խմում ենք ջուրը ձեր տրամադրության տակ է։ Ընկերներ, ովքեր ամենածավալը։ Հազիվ մենակ դուսնած բաներ հյուրասիրեք, էլի։ Եթերից հետո խոսք ենք տալիս մնացածը։ Մինչև հարցերը իրենք իրար հետ պարզեն, հեռուստադիտողներ, ես ասեմ, որ հունիսի 9-ին Բոհեմ թատրոնում երիտասարդները մեր ներկան նախագծի շրջանակներում կներկայացվի նոր Թափանցիկ քաղաքի հեքիաթը մանկամեծական կատակերգությունը եւ հենց այս պահին Թափանցիկ եւ հեքիաթ որտեղ է կապը այս երկու բառի։ Այդ դա ես նոր այսօր կպատասխանի այդ հարցը։ Ով կպատասխանի, քանի որ ինքը կախկացած է մի քանի հեքիաթներից, մենք ստեղծել ենք քաղաք, որտեղ բնակվում են այդ բոլոր հեքիաթի հերոսները։ Ու որոշեցինք, որ այդ քաղաքը պետքա լինի թափանցիկ, այսինքն իդեան պետքա լիներ պուզիր, հա, պղպջակը, որ այդ հեքիաթը պատտվում է ամեն անգամ քաղաքով։ Ու ինչ որ մեկի մոտ պայթում է, այդ մեկը հայտնվում է այդ քաղաքում։ Դրա համար այդտեղից եկավ թափանցիկ ու ինքը դեկորացիան ու զգեստները ամբողջությամբ կազմված են հենց այդ սկզբունքով։ Ամեղ թափանցիկի մասին է։ Այո, բարի, բարի թափանցիկի մասին է խոսքը։ Բարի, բայց Երևում է, էլիս, ահա չի երևում։ Թափանցիկ ընկերության, բայց կնազդիվ ենք մեկ այսպես ազնվության մասին է խոսքը, որը շատ ուշուշ է լինում մեր երկրում։ Թափանցիկ ենք բոլորս ներկայացման ընթացքում եւ թափանցիկ ենք հանդիսատեսի առջեւ, թե հագուստով, թե անկեղծությամբ, թե մի խոսքով մանկական ներկայացումը, որը որ իրականում շատ գեղեցիկ ներկայացումը համոզված եմ, որ անգամ մեծիկները շատ դրական ու հաճելի կդիտեն։ Բայց հիմնականում այդ մեծերի հետ կապված Թելման, ես նոր բան արեցի, ֆիքսեցի, որ մեծերն էլ հա կան նայեն ամեն դեպքում։ Անպայման, անպայման, որովհետև եթե մանուկներին, այսպես ասած, սովորեցնելու ենք ազնվություն, անկեղծություն, ապա մեծերին սովորեցնելու ենք, որ կարելի է ապրել այնուամենայնիվ։ Պետք է չմոռանալ, որ պետք է ապրել։ Կարևոր ուղերձ հենց մեծերի համար, ընդհանրապես ապրեն, որպեսզի այդ ազնվությունը փոխանցի երեխաներին։ Նախ ցեն դրանից, որ ապրեն, հետո նոր ճիշտ ապրեն։ Ես առաջարկում եմ ձեզ, մինչև մի քիչ ավելի մանրամասները մենք կբացահայտենք կապված Թափանցիկ քաղաքի հեքիաթը մանկամեծական ներկայացումից, մինչև հասկանանք, թե մեր գեղեցկույները ինչ կերպարներ ունեն ներկայացման մեջ։ Ես ուզում եմ նաև հասկանալ մի շատ կարևոր բան՝ երիտասարդները մեր ներկան նախագիծ։ Երիտասարդները եւ Անդրանիկ Հարությունյան։ Անջան ինչ կապ է։ Չէ, ես բազմիցս անգամ ասել եմ, այս հարցին երրորդ մեկ անգամ փորձեմ անդրադառնալ։ Ես երբ որ 2002 թվականին ընդունվեցի Երևանի պետական կամերային թատրոնի ստուդիա, ես այդ թվականից մինչև այսօր չեմ մեծացել։ Այնպես որ ես եմ երիտասարդների շարքում եւ Բոհեմ թատրոնը օր-օրի ինքը ոնց ասեմ, հիմնականում ամեն օր փորձեր կա ու ամիսը 1 կամ 2 անգամ պրեմիերաներ է անում, ես ուրախանում եմ, մինչելս վերջի պրեմիերաները եղավ Քշի գնա ներկայացումը Նարեկ Դուրյանի։ 3 ամսում երևի 3 ներկայացում, 3-4 ներկայացում եւ 2 ներկայացում Թելման Առաքելյանի բեմադրած եւ գրված ներկայացումներ։ Եվ այդ աշխատանքային ակտիվությունը երիտասարդ պահում բոլորին։ Միանշանակ, ինչի մասին է խոսքը, բա ակտիվ պետք է լինես, ասում եմ դերասանը որ գործ չունենա, ժանգոտում է, ու առասարակ մարդը որ գործ չունենա, ինքը հնանում է մի տեսակ։ Անդ քո երիտասարդ լինելու գրավականներից մեկն էլ էնա, որ դու թափանցիկ ես, այ։ Համը լվացվում է օրը։ Չէ, բայց իսկապես իսկ այս նախագիծը մինչև էլի ներկայացվում, մի հատ ընդհանուր Կարճ կոնկրետ կասեք, ինչ է իրենից ներկայացնում երիտասարդները մեր ներկա նախագիծ։ Սա Բոհեմ թատրոնում է միայն թե աշխարհագրությունը մի քիչ ավելի լայն է, ինչ նախագիծ է իրենից։ Նախագիծը Բոհեմ թատրոնինն է միայն, Նարեկ Դուրյանն է գլխավորում այդ նախագիծը, երիտասարդները մեր ներկան։ Միտքը այն է, որ երիտասարդներին տրվում է հնարավորություն իրենց գաղափարները, այսպես ասած, իրագործելու, հա, բեմում։ Ցավոք պետք է նշեմ, որ երկրորդ ներկայացումն ընդամենը արվում այդ նախագծի շրջանակներում եւ երկրորդն էլ ես եմ անում։ Հիմա վատ ինչ որ բան կա, որտեղ կասեն ծանոթի միջոցով է, բայց ուզում եմ ասեմ, որ դեռ շատ քիչ են դիմողները, եթե կան 1-2 հոգի են ու աշխատանքային անընդհատ process-ի մեջ է, ձգձգվում է, ուզում եմ ասեմ մեր երիտասարդներին, որ ավելի ակտիվ լինեն ու մասնակցեն այդ շրջանակին, որտեղ տեսնում ենք, որ արդեն 2 ներկայացում կա, այսինքն փաստացի աշխատում է այդ ծրագիրը։ Այսինքն ոչ մի բան չի խանգարում բերեն ու ներկայացնեն իրենց նախագծերը։ Նաև հեղինակն եք այս ներկայացման, հեքիաթ ներկայացման։ Ինչու որոշեցիք հենց անդրադառնալ երեխաներին եւ մանկական ներկայացման հեղինակ դառնալ։ Իսկ դուք ունեք երեխաներ։ Չէ, դեռ ոչ։ Դեռ ոչ։ Նվարցիկ է։ Ոչինչ կլինեն դեռ։ Ապագայում։ Երևի եկավ գաղափարը, ասեմ, եկավ յոլկաներից, ամանորյա ներկայացումներից եկավ, երբ որ խաղում էինք ու անդադար տեսնում ենք երեխաների այդ ոգևորությունը բանում, որոշեցինք, որ կարելի է ոչ թե միայն ձմռան ամիսներին երեխաներին պարգևել այդ ուրախությունը, այլ ամեն ամիս ինչ-որ ուրիշ ներկայացում։ Տարվա կտրվածքում անդադար այդ ճպիտները, այդ ապրելու ցանկությունը տանք բոլորին, անկախ նրանից ինչ տարիքային ֆիլմին է։ Հեքիաթները ավանդական բարի եւ չար, բարու հաղթանակ չարի նկատմամբ։ Ասեմ, որ բացարձակ չար չկա մեր հեքիաթում, բացարձակ չար գոյություն չունի, այսինքն փորձել ենք կյանքից շատ հեռու չմնալ, այսինքն երեխաներին սովորեցնում ենք, որ չկա բացարձակ չար կամ բացարձակ բարի։ Հարաբերական։ Այո, ամեն ինչ կատարվում է կյանքն է բերում դրան, հա, ու շատ հնարավոր է, որ բացարձակ չարը, որ թվում է բացարձակ է, վերջում պարզվի, որ իրականում ունի բարության ինչ-որ գծեր իր մեջ, եւ կարելի է պարզապես աշխատել դրա վրա, հպվել դրան ու ինքը չարություն չի անի։ Ոնց արեմ, որ ամուսիններ են։ Մի բան ուզում եմ ասել, ամուսնու հայացքից ասվեց, լռեց ամուսինի մեջ։ Բայց սենց է, հաղորդման ընթացքում է սենց, բայց ուրիշ ժամանակ Թելմանը պարզապես չի հասնում խոսել։ Բնական, բայց դա բնական է, ես մեկ ավելացնեմ։ Անդրանիկ ինչ էի ուզում ասեի, որ ավելի շատ ներկայացումը գեղեցկության ընկալման մասին է, այսինքն դուք սկզբում նշեցիք, Անդոն մի քիչ անդրադարձավ դրան, բայց մենք ուզում ենք ցույց տանք, որ նույնիսկ ես արտաքին չէ, իրականում շատ սիրում տղամարդ է Անդոն, բայց ամենով չգիտի ուզում եմ ասել։ Ուզում եմ ասեմ, որ գեղեցկության ընկալումը, թե մենք ոնց ենք մարդուն ընկալում, այսինքն որտեղ ենք մենք այդ իր ներքին աշխարհը գնում, հասնում։ Թափանցիկությունը դեպի ներս նայելու համար է երևի այս դեպքում։ Հանդիսատեսը։ Մի բան էլ ավելացնեմ, իրականում հեքիաթը գրվել է հենց այն մասին, որ գլխավոր դերակատար է, կարելի է այսպես ասել, ինքը ներեգություն արտահայտության համար գեշ է, բայց այդ գեշության մեջ կա նաև ներքուստ, բարություն, գեղեցկություն ավելի շատ, դրան է դեպի տանում ներկայացումը, որտեղ ներկայացման ավարտին գալիս է արքայազն իբր ճակերտավոր։ Այս դեպքում մի քիչ չարը ինքն է, բայց շատ գեղեցիկ երիտասարդ է, շատ չեմ բացում։ Շատ գեղեցիկ երիտասարդ է, արքայազնը գալիս է, բայց ամեն դեպքում արքայադուստրը ընտրում է ավելի բարի ու ավելի անկեղծ մարդուն ինձ։ Այսինքն հենց այդ գեշի արտաքինով տգեղի, այսպես ասեմ, հա։ Դե արքայադուստրերը խելացի են։ Մի քիչ կերպարներից խոսենք, տեսնենք մեր սիրուն աղջիկները ինչ կերպարներ են մարմնանում։ Սիրանուշը լուր է շատ, հասկանանք, Արկադուսը Սիրանուշն է։ Իրականում… Սիրանուշ բարի լույս է, նոր սկսում։ Ես նոր շակեցի, տեսա։ Բարի լույս։ Արկադուստեր կեցվածքով նստած էր, այսպես լուր, համեստ խոնա։ Լսում եմ, ուղղակի չեմ ուզում ընդհատել ու իրականում, որ ասում ենք ճակերտները չբացենք ու խոսենք ներկայացումից, ես մտածում եմ լավ, բա ինչ ասենք, որովհետև այս ներկայացումը այնպես է գրված, որ նախադասությունը արդեն այդ տեքստերը արդեն մեկնաբանությունն է։ Ու ես շատ եմ սիրում իմ կերպարը, Թելմանը գիտի, Ու հեչ էական չի, ներկայացումը 2 ժամ է, ներկայացումը կես ժամ է, դու այնտեղ 10 րոպեով ես, 2 րոպեով ես, թե ամբողջ ներկայացումը գլխավոր դերում դու ես։ Ես շատ-շատ եմ սիրում իմ կերպարը, որովհետև փոքր ժամանակ նաև երազել եք լինել արքայադուստը։ Չէ։ Չէ, ինքն իրական կյանքում էլ արքայադուստը։ Ես ուզում եմ մի հատ էլ բան ասեմ, տգեղի մասին, գեղեցիկի մասին խոսում ենք։ Չէ, ուզում եմ հանդիսատեսին ասեմ, որ Անդրանիկին տեսնելու են մի հատ ուրիշ մի անկյունից են բացահայտելու Անդոյին, ու շատ ուրախ եմ դրա համար, որտեղ մենք շատ երկար փորձերի ու աշխատանքի շնորհիվ հասանք դրան։ Ու հրավիրում եմ թողգան չեն փոշմանելու, որտեվ Անդրանիկը պարզվում է մի հատ այնպիսի կողմեր ունի, որոնց մասին մենք չենք իմացել մինչև հիմա։ Դա պիտի խոսենք երկու կողմերի շնորհալի լինելու շնորհիվ է, որ մենք ունենք այս դեպքում նոր դերակատարում, լրիվ ուրիշ կողմից բացահայտելով Անդրանիկ Հարությունյանի։ Հայկ ջան, Ժաննա ջան, ուրեմն ասեմ, դա դրա մեծ առավելությունն է եւ ներդրումը ունի այդ ամեն ինչի մեջ Թելման Առաքելյան, մեր ռեժիսորը։ Հիմա ստացվում է, որ մեկս մեկին գովում եք, բայց իրականությունը հենց դա է, որ ոչ թե մեկս մեկին գովանք, այլ ասենք այն ինչ կա։ Ուրեմն Թելմանի արդեն թվով, եթե չեմ սխալվում, երկրորդ չէ, թե որ ներկայացումն է։ Որտեղ բեմադրում է։ Բեմադրում է։ Երկրորդն է ու այդ երկու ներկայացումներն էլ հենց ինքն է գրել, այսինքն իր գրված եւ բեմադրված ներկայացումները, մեկը ընտանիք ներկայացումն է, որը արդեն խաղացակում կա, խաղում ենք Բոհեմ թատրոնում, եւ երկրորդը արդեն հունիսի 9-ին պրեմիերա Թափանցիկ հեքիաթի ոնց Թափանցիկ քաղաքի հեքիաթը, որտեղ շատ ուրիշ մտքեր կար վերնագրի հետ կապված, սա մի կես ժամ առաջ ենք օրինել, չենք խնդրել, լավար չեմ ֆիքսել, բայց ամեն դեպքում Թելմանի հետ աշխատելը համ թեթևա, համ ինքը շատ ես այնպես եմ ուրախանում, որ այս տեսակ տաղանդավոր երիտասարդներ կան իմ գլխավորությամբ շնորհիվ։ Անդ դա շատ կարևոր հարց եմ ուզում քեզ քննարկեմ, հիմա բնականաբար մի քիչ քո տարիքով լինելը 30-ով բնավ չեմ տալիս, բայց դե իրականությունից չենք փախնի։ Բայց ես տարիքով չեմ։ Մենք շատ ավելի երիտասարդ ենք ու շատ ավելի քիչ հանդիսատես ենք տեսել, քան Անդրանիկ Հարությունյանը, բայց շատ ուրախ եմ, որ հետևելով քո գործունեությանը մենք հետևում ենք նաև այն կարևոր փաստին, որ շատ մանկական նախագծերում դու չես զլանում ու ներկայանում ես տարբեր դերերով։ Հիմա խոսենք մի քիչ հանդիսատեսի մասին ու հասկանանք ինչ էր օրինակ տարիներ առաջ մանուկ հանդիսատեսի պահանջը ու այս արագ ժամանակաշրջանը, որ շատ արագ փոխվում է, ինչ ունենք այսօր։ Հանդիսատեսի կողմից պահանջարկի առումով շատ բան է փոխվել, թե չէ։ Ես մի բան ասեմ, իմ մանկական ներկայացումների որպես այդպեսին խաղացանք, որ ես խաղացել եմ, երևի սա երկրորդն է իմ կյանքում, մանկական ներկայացումներ շատ քիչ եմ խաղացել, ու այս մեկին համաձայնվեցի ինչու, որովհետև այս վերջերս ես էլ այն որ դու ասում ես որպես մեծացել եմ, բան չէ, բացարձակ, այս վերջերս որպեսի տպավորություն ստեղծվի, որ ես մեծացել եմ, ես այս ներկայացումը համաձայնվեցի խաղալների համար, որ երեխաների հետ մանկանամ, եւս մեկ անգամ ինձ տանեմ մանկություն ու շատ հետաքրքիր է այդ մանկություն գնալը, անկեղծ շատ հետաքրքիր է, որովհետեւ համ էլ մի ուրիշ տեսանկյունից էլ նայեք մանկական ներկայացման մեջ խաղալը, ամենաբարդ հանդիսատեսն է մանուկը, ամենաբարդ։ Չես կարող խաբել։ Միանշանակ չես կարող խաբել, ասենք հնարավոր է մեծերին ինչ-որ մի ձև հասկացնես, որ խառնվեց իր կամ չգիտեմ ինչ, բայց մանուկների հետ կապված համ հրաշալի է խաղալը, համ չպետք է խաբես նրանց, ու նրանց հետ միասին պետք է ապրես այդ 1 ժամ 10 րոպեն կամ 50-ից 1 ժամ 10 րոպեն րոպեից։ Սիրով եմ համաձայնվել, սիրով եմ խաղում ու համոզված եմ, որ շատ-շատ հետաքրքիր արձագանքներ լինելու, որտեղ իրականում շատ սիրում ներկայացումը։ Հաստոյն առաջերտին ձեզ համար եք խաղում, որ մանկանաք, վերադարձակ մանկություն։ Ինձ համար եւ ինչու՞ չէ, նաեւ մեր Թելմանի ու մեր գեղեցկուիների եւս երկու անց կա դերակատարների մեջ, որոնք 3 անց, մեկը չեմ ուզում շատ գաղտնիքները բացեմ, բայց կերպարային ասեմ, անհախտ ակլորը կա, որը որ էլի կապ չունի այդ պիեսի հետ, ոնց որ այդպես ասեմ, կա ստախոս մեկը, հա, կերպարով, Սուտասանը, այո, և Արքայազնը, այո, և վերջ։ Շատ է, եթե խոսենք կերպարներից… Արքայադուստը և կարմրամազը։ Մի անգամից բացայտեց, ես ուզում եմ։ Չէ, կերպարները ում է ես։ Գորտ եւ հրեշը վրա հենց այդպես է երևում։ Բոլոր, որովհետեւ այդ մոտիվով գնում է գորտը, գեղեցկուն եւ հրեշը, հետո գորտը։ Եվ կարմիր գլխար կա, որը շատ քիչ կարճ ընթացքում երևում, հա, բայց այլ չեմ ուզում բացայտեմ, այս կարտում բացայտեց։ Բայց հաճելի արդեն հետաքրքիր տարբեր հեքիաթի տարբերությունները։ Ու նաեւ երբ խոսում էիր, որ այսօրվա սերունդը, այսօր երեխաներն ինչ են պահանջում, թեման ինձ նույնպես այնքանով հետաքրքրեց, որ այսօր երեխաները այս նորաձևության միտումների մեջ շատ արժեզերկված են եւ շատ արժեքներ իրենց համար այլևս այսօր կարեւոր չեն եւ խոսել ներքին գեղեցկությունից, որ իսկապես արտաքին գեղեցկությունը այս նորաձևության որևէ միտում այնքան կարեւոր չէ, որքան ներքին գեղեցկությունը մարդու բովանդակությունը, այդ առումով կարծում եմ շատ հետաքրքիր է եւ իսկապես նորություն։ Պիտի որ երեխաներին ասել, որ ի վերջո քաջ նազարը կամ անխելք մարդը նորաձև չի։ Պիտի գտնենք դրա հետաքրքրությունը։ Դրանք շատ ավելի բարդ եւ խորը հեքիաթներ են, որոնք երեխաները նայում, ես անկեղծ եմ ասում։ Մատուցման ասում եւ մի դիտողություն ասեմ, ինչ ասեմ, ծնողների հետ կապված կամ հետաքրքրություն անգամ մեր բեմադրած ներկայացման մեջ չկա, բացարձակ չկա TikTok, Facebook, Instagram, նմանատիպ բաներ, այնպես որ սիրելի ծնողներ, ձեր բալիկներին կարող եք մի փոքր կտրել այդ TikTok-ի հարթակներից եւ բերել Բոհեմ թատրոն այս գեղեցիկ ներկայացումը նայելու եւ նրանք կտրվեն համացանցից մի փոքր, որովհետեւ էլի ասեմ ներկայացումը ինքնին տանում է դեպի մանկությունը, անգամ ծնողներին եւ չկա այսօրվա այդ համացանցային վիճակը, այսօր բոլոր հիմնականում բոլոր ներկայացումների մեջ կա ինչ-որ համացանցից ինչ-որ բան են խոսում, բան, հա, ախր, այնպես է դասավորվել այս ներկայացումը, որ ավելի լավ է գան ներկայացումն այն, ոչ թե հեռախոսից կտրվեն, գան էլի բեմում տեսնեն հեռախոսի մասին ինչ-որ բան, խոսակցություններ։ Սա ավելի թեթև ու շատ ավելի հետաքրքիր, համ խնդալու, համ ինչու՞ չէ, նաև հուզիչ վերջում։ Իմիջիայից ասեմ, ես միշտ հուզվում եմ։ Ես էլ Սիրանն էլ, որտեղ վերջի մանալոգը չբացահայտենք, բայց իրար հետ է ու շատ հուզիչ տեսարան է ու անկեղծ ես միշտ լացում եմ։ Չէ, կարող հարցեր որոնք փորձերի ժամանակ վերջում այդպես աչքերիցս գլուլ արդեն։ Կարող հարցեր, որոնց պատասխանները նաև կարող ենք ստանալ այս սիրուն լավ բեմադրությունը դիտելիս։ Ես գիտեմ, որ հիմա Ձյանը հաստատ անհամբեր այդ հարցը տալու, դրա համար ես եմ ուզում քո այսօր այդ հարցը տամ։ Սիրելի ամուսիններ։ Սուտ է ասում, լուրջ եմ ասում, Ձյանը ոչ մի բան չի ասում, ասա այդ ժամանակ։ Սիրելի ամուսիններ, իրար հետ ավելի սիրով եք թատրոնում, թե օրինակ տանը։ Հա, դա իմ ավանդական հարցն է, ճիշտ է։ Չեմ խաբում։ Ենթադրենք ես եմ, այստեղ ամուսիններ չկան, ինչ այդ հարցը տալու եք։ Չէ, եթե ամուսիններ չկան, իհարկե չեմ։ Որովհետև թատրոնը եւ մեր տունը հիմա հաստատ դերասաններով կհասկանանք, իրականում համ շատ տարբերվում են, համ համարյա չեն տարբերվում։ Դրա համար մեզ միշտ ամուսիններին մենք այդ հարցը տալիս ենք, թատրոն թե տանն եք ավելի սիրով եւ ավելի համերաշխը։ Պատասխանի։ Տանը, որ վատա ամեն ինչ, վատա։ Չէ, տանն ենք ավելի համերաշխ ու սիրով, որովհետեւ երբ որ գալիս ենք թատրոն, արդեն հարաբերությունները փոխվում են։ Դառնում ենք դերասանուհի եւ ռեժիսոր, երդվում եմ մեկ-մեկ մոռանում ա, որ ինքը իմ կինն ա, ու ստեղծագործական վեճի ընթացքում չեք զիջում իրար։ Չէ։ Ահա։ Երբեք չի զիջում ինքը ինձ։ Դե լավ, դա ասում ես։ Որտեւ հա, լուրջ աշխատանք ա ու ինքը դերասանուհի ա, ես ռեժիսոր։ Ու մենք տենց էլ մտածում ենք, չենք մտածում, որ ընդհանրենք ինքը իմ ամուսինն է, ես իր կինն եմ, ես մտածում եմ, որ ինքը իմ ռեժիսորն է, ինձ ինչ-որ բան ես չեմ հասկացել ու ինձ հիմա պետք է բացատրել։ Հնարավոր է ես մի քիչ ուշ եմ հասկանում, ինձ պետք է բացատրել։ Հնարավոր է։ Չէ, ժողովուրդ, Թելմանին խնդրում եմ վատ բան չասեք, Թելմանը շատ ճիշտ բացատրում է, իմիջիայից ասեմ, բոլոր դերասանները խելոք լսում են Թելմանին, բացի Նվարդիկից, որտեղ Նվարդիկը ելում ինչ ուզում անում է բեմում։ Ու իմ վերջին հարց, որ ուզում եմ տամ, երաժշտական մասով ինչ հետաքրքիր ձևավորումներ ունենք։ Երաժշտական ձևավորումը նույնպես ես եմ արել, ամբողջությամբ մնացել ենք դասական երաժշտության մեջ, ամբողջությամբ։ Իսկ որ կոնկրետ որ հեղինակի կամ որ ստեղծագործության Մա պատմեմ բոլորը Արամ Խաչատրյան բիզեր ծաղկաքաղը Երեխեք եկեք կոմիտասից չխոսանք էլի եթե խնդիրա դառնալու Մեկ անգամ ավել եթե մեր հեռուստադիտողը հատկապես փոքրիկ լսի այդ անունները Անպայման անպայման ու այնպես չի որ եթե դրված Արամ Խաչատրյանի երաժշտությունը ու վերջ երեխան լսելու է ու էլ ուշադրություն չդարձնի մենք անպայման ուշադրություն ենք դարձնում որ սա Արամ Խաչատրյանի այս գործն է անպայման ուշադրությունը դարձնում այսինքն այո ուսուցողական է նաև երեխաների համար ենթադրենք ընթացքում սուտ խոսելու հետ կապված ինչ որ բան կա սաստում ենք այդ մարդուն ասում ենք որ պետք չի սուտ խոսել երեխաները գիտեն որ պետք չի սուտ խոսել մի խոսքով համել դասիդակչական բնույթ ունի ներկայացումը Ժողովուրդ, իրականում անկեղծ ասեմ, ես որպես գովազդ հիմա չեմ ասում սա այս ամեն ինչը, ես ուզում եմ հորդորեմ բոլոր նորմալ, անկեղծ ու ճիշտ բան նայելու, դիտելու համար այս ներկայացումը միանշանակ երեխաների համար ինքը իդեալական է։ Եվ եթե երիտասարդները մեր ներկան են, երեխաներն էլ հետևաբար մեր ապագան են։ Եվ շնորհակալություն պետք է ասենք, որ իսկապես որակյալ, ուսուցողական, ճանաչողական Ճիշտ շեշտադրումներով ներկայացում են հունիսի 9-ին Բոհեմ թատրոնում դիտելու մեր երեխաներին։ Բայց համել չվախեցնենք երեխաներին, որ լուրջ ներկայացում, լուրջ որպես այդպեսին լուրջ չի, կոմեդիա է, հումորային ներկայացումը, շատ հումորային է, բայց ինքը ոնց որ տրագիկոմեդիա, հա, ասես ինքը գալիս է ավարտին արդեն շատ հետաքրքրանում է, բարյանում են բոլորը այդպես։ Մի խոսքով լավ իմաստով մեծերի ու փոքրերի նարերի հետ խաղալու են։ Այո, այո։ Ես խաղալու եմ։ Իսկ դուք վալս եք բարելու վերջում ներկայացում։ Վալս, վերջում։ Արքա դուստեր արքայազն եւ Սիրելի ամուսիններ։ Ձեզ եւս մեկ անգամ շնորհակալություն։ Ոչ վերջում։ Ախ, ոչ վերջում, բայց բարում եք, որովհետեւ արքայազն ամուսին ենք, անդուեք բարելու եք։ Ներկայացումը ընդհանրապես բարերով հագեցած է։ Մոտ 3-4 բարային համարներ կա ու խոսքը այն մասին չի, որ խոսում են, մեկ էլ բարում են ու Պարը ներկայացման մեջ է ներառված։ Պարներ շարժման ու խոսքի շարունակությունը ինձ էլ դա է, որ շատ հետաքրքիր է։ Արքայազն, Արքադուստր եւ Սիրելի ամուսիններ, շնորհակալություն ձեզ։ Բայց իմիջիալից ասեմ Թելմանը չզբաղված չէ ներկայացման մեջ, ցավոք սրտի զբաղված չի, որտեղ ինքն էլ շատ լավ դերասան է, հենց այդ Անտանիկ ընտանիքից մի փոքր ներողություն եմ խնդրում եւ պատմում Անտանիկ ընտանիքը որ բեմադրել է Թելման Առաքելյանը գրել է, ինքն էլ այդ է խաղում հենց գլխավոր դերակատարը, տատիկի կերպարը, չգիտեմ, տեսել եք թե չէ, շատ խնդալու է խաղում, անկեղծ եմ ասում, դա ամսի 3-ին ունենք, հա, երեկ էր, խաղացինք, հա, բան արեցի, հա։ Դե ամսաթվերը հասկանալի պատճառ, որտև ընդամենը 5 օր է ձեզ մնացել պրեմիերայի, այն ամենահաճելի լարվածության էտապն կանցնի ամսինից հետո։ Վստահ եմ։ Հաջող ներկայացում ձեզ, ապրեք, որ ժամանակ գտաք։ Թափանցիկ զրույց էր։ Ես շնորհակալություն եմ ուզում հայտնել ձեզ, սիրելիներս, որ հյուրընկալեցիք ձեզ անխափան եթեր ու շատ-շատ լավ է, որ այսպիսի ներկայացումներին ու առասարակ երիտասարդներին հրավիրում եք և ներկայացնում եք նրանց արած աշխատանքը։ Շնորհակալ եմ ձեզ։ Մենք էլ ձեզ ենք շնորհակալ, իսկ ես մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ հունիսի 9-ին երեխաները նվեր ունեն Բոհեմ թատրոնում։ Կներկայացվի նոր Թափանցիկ քաղաքի հեքիաթը, ինչպես իրենք են ասում, մանկամեծական կատակերգությունը։ Իսկ դուք մնացեք մեզ հետ, մենք դեռևս բարև երկիրն ենք։